kartan aşı. Kısa kesmeni sikçim geçe puşka çevresi çekiyor yani. Նինոց Մինդայում հազվադեպ են հանդիպում մարդիկ, ովքեր մշակում են կտավատ։ Վերջինիս դեմքերից է Մկրտիչ Նանայանը, ով իր ամբողջ ունեցվածքը ներդնելով վարկի տակ ցանել է 10 հեկտար կտավատ։ Տարին բարենպաստ էր, բերքը առատ, հողագործը ուներ շատ բարձր բերք, քանի դեռ չէր եղել այս արհավիրքը, որի արդյունքում ամեն ինչ հավասարվել է հողին, ու այսօր նա գտնվում է հուսահատության մեջ։ Մեղավորները կփոխհատուցեն փչացրած բերքի դիմաց, թե ոչ դեռ հայտնի չէ, սակայն այս հարցով արդեն զբաղվում են վերին աճանները։ Ես հողատարածքը 10 հեկտար է, որին սեփականաշնորված է իմ անունով, իմ սեփականությունն է, գտնվել է Սատխայի տարածքում, կոչված հանդամասը, կոչվիկը, հանդամասը, կոչվիկը, Սերոփի աղբյուր հանդամաս։ Ես ես մի քանի տարի եմ զբաղվում գյուղատնտեսությամբ, նախ իմ մասնագիտությունը ծեմեր գյուղատնտեսի մասնագիտությամբ, փորձերս սելելով որոշել եմ, տեսել եմ, հետաքրքրվել եմ, որ ես կուլտուրան ինձ պետք է առաջերտին, ինձ պետք երկրորդ հերթին շրջաբադիս եւ ասենք պետության համար, որտեղ ես ունեցած բերքս ես մոմենտ կա կարդահան եւ մոմենտ կա ծախեմ գե։ Իսկ չատ թանգարժեք բույս է, բուժարար բույս է։ Իմ ես վերջերս, ես վերջ ամիսը անընդհատ եղել եմ հովանավորվել եմ այստեղ ընտանիքով, մենակ կուքամ ամեն օր կանիմ կպահակ, պահակություն գինեմ ամսու 24-ին, ժամը միջև 10-ը, մեկաս 15-ից եղեմ եղե ես, հետո անձրևոտ օր էր, արդեն քաղելու օրերն էր, չկերցա քաղել, հետաձակվավ կոմբայնի պատճառով, հետաձակվելուց հետո եկա միջև մեկաս 15-ից եղե, հետև նորից եմ վեր եկա, մետքը ցանցա, որտև այսեք առաջի դեպքը չէ, ես մի յայլակալող թուրքերը, թուշերը, այսինքն եկել նագրի ձևով 3 սիրի լեցել էին, ամեն սիրին 1200-1300 ճան էր։ Եկա տեսնելով այստեղ այս տարածքը, տեսա որ ինքը մեջն էր ձեին չարենցը, քնացի վարի տարածքը, մենք նա մեջտեղ ենք շիս տարավ ենան, չասուցի։ Կարևոր երկուսին տեսա, բերնեցի, զանգեցի, 112-ից, շնորհակալություն 112-ից և ոստիկանությունից, ծառայությունից, նույն ժամանակ կայնան, տեսա մի ժամ եմ հանեցի վիդեո, ժաբավենը կա, խնդրեմ, եթե պետք է, ես հողին սեփական շնորհված հողին տերն եմ, ես դոկումենտ ունիմ, կնալու կաբրադել չի գեմ, պետությունը շատ անգամ ինձ կաճակցել է, բայց ինչ օգուտ աճակցել է, երբ որ ես մարդիկը չեն հասկնա։ Ես իսկ 4-րդ դեպքն է, որ այդ մարդիկ ինձ վնաս են տվել, 4-րդ անգամն է։ Իմի էլ դեղ չկա, ինչը կսեն համբերության բաժակից լսվելով, ես դիմեցի, եկա մարդիկ ինձ օգնեցին, հիմա տվել է միլիցիա, քանոթուն գերտա, դադարան, աուդիտորիեմ խնդրի աուդիտոր կմասնակցի Հայմի Քուքալ կարճամփան է եւ կամիսիա թիլվիզից էքսպերտ է, որովհետեւ այդ մարդը գիտնան իմ ուշերպես տան օգնեն ինձ, թե չեն ես մանելով ինչ ես ցախ պարտ կառնելով կամ բանկերից կախված են, ես քաղաքին բարքի դաղանգնելով ես մանը ցանել եմ, հասել եմ այս օրին, որ վենոր ես քաղեմ դես օր եկվան եկանու չեն թոնե մարդիկը, շատ իրենք նագրացած մարդիկ են, ասեմ որ եկա մոտեցա իրենց հասար ինչ եկեցե, մենք չդենք սովորական իրենց խոսն է գլյանուս, գլյանուս, ոչ մի բանա չասա, թողին քանացին։ Իշտ միլիցիայի օգնությամբ մարդիկ օգնեցին ինձ, մեր ուչասկավոյը Կանձա է, Կանձա միլիցիաները օգնեցին, եկան տեսա մարդիկ իրենց աչքերով, ժամավենները ցույց տվի, մարդիկ համոզվան տեսան, հիմա կաշխատին, գործը քանութամ մեջ է։ Ես քնդրած գալին վերադասներին ուշադրություն դարձնեն առաջինը, ասենք մեր գեղին տարածն է, իրավունք չունին իրենք ես անկալու։ Մանավանդ սեփական հողիցներ չինչ իրենք իրեն, հələ վիե վեսոնց արդյունություն դավել է, թող էլեն իհարկե քանդի, ինչ իրավունքով այդ մարդիկ եսան գնան բարձանա, իբեւ իրենց իրավունք տվե։ Մանավանդ իմ սեփական հողից մեջ, իմ սեփական հողս է, ես կուլտուրանա իման կուլտուրա, որ թանգարժեք կուլտուրա է, եսի թևեր է, խնդրեմ վիե որ գուզեք, որ հետաքրքրել եք, կամ ես իրենց բացադրեմ, բացադրվիմ, որ եսի թանգարժեք բուս է, ես որ ինչ որ մեկ եմ պատասխան դիտա։